Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը Մանհեթենի քրեական դատարանում հերքել է իրեն ներկայացված բոլոր մեղադրանքները, կապված Թորի Դենիելսի վճարումներ անելու ֆինանսական խարդախության հետ։ Թրամփին մեղադրանքներ են առաջադրվել 34 կետով, վերջինս այս կետերից որևէ մեկով իրեն մեղավոր չի ճանաչել։ Նախկին նախագահը կալանքից ազատվել է, նա երկու ժամ տևած դատական նիստից հետո լքել է դատարանի դահլիճը։ Իսրայելի օդուժը հարվածներ է հասցրել Գազայի հատվածում Համաս շարժմանը պատկանող զենքի արտադրության երկու օբյեկտների եւ զինապահեսների վրա։ Հարվածները հասցվել են ի պատասխան Գազայի կողմից Իսրայելի Սեդրոտ քաղաքի եւ համայնքների ուղղությամբ արձակած 10 հրթիռների։ Ավելի ուշ հարվածներ են հասցվել նաեւ Համասի ռազմական օբյեկտի եւ բազմաթիվ դիրքերի։ Ըստ պաղեստինական կողմի հաղորդումների, Գազայի հատվածից երկու օդ դասի հրթիռներ են արձակվել հարվածներն իրականացնող իսրայելական ռազմական ինքնաթիռների վրա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ողջունում է Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին եւ ակնկալում է Շվեդիայի շուտափույթ անդամակցությունը Դաշինքին։ Մեկ տարուց էլ քիչ անց մենք Ֆինլանդիային ընդունում ենք ՆԱՏՕ-սապատմության մեջ ամենաարագ վավերացման գործընթացն է, ընդգծել է նա։ Բայդենը կոչ արել Թուրքիային եւ Հունգարիային առանցապահելու ավարտել վավերացման գործընթացը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը մտադիր են ուժեղացնել համագործակցությունը միջուկային նյութերի ոլորտում, նվազեցնելու կախվածությունը Ռուսաստանի Դաշնությունից։ Խորհուրդը նաեւ դատապարտել է Ռուսաստանի վտանգավոր գործողությունները Զապարոժեի միջուկային ատոմակայանում, ինչպես նաեւ Ռուսաստանի ցավալած ռազմական գործողություններն Ուկրաինայում, շեշտելով, որ Ուկրաինայի եւ Մոլդովայի ապագան եվրոպական նույնության հետ է։